ծանր բան է չնսի։ Նախ Նիկոլ Փաշինյանը մինչև ելույթ ունենամ, առաջարկում եմ մի հատ SMS, բան, ստատուս գրեք։ Այս երկու օր մեկ ազգային ժողովի դալիճ է գրում, ստատուս մոտավորապես այս բովանդակությամբ, որ մի քանի օրվա ընթացքում վերջ որոշել եմ Հայռուս-Գազարդը պետականացնելու եմ ու օրինակ ոնց որ օրինակ առաջարկում եմ, հանձնում եմ Իմ քայլը հիմնադրամին։ Գազպրոմը լավ։ Հիմա Սերգեյ Բագրատյանին մի հատ սոսկ մնացեք։ Լռություն դա։ Հիմա մի հատ Սերգեյ Բագրատյանին հարց եմ տալի։ Մեկը, որը 1990 թվականի ապրիլի 17-ին ընդունվել է մի կուսակցություն, ու մինչև հիմա այս ամբիոնից ու ցանկացած ամբիոնից կանգնած է իբրև դաշնակցական։ Այստեղ Սերգեյ Բագրատյան ամեն անգամ ելույթ ունենալու, նախկին է ելույթ ունենում, ներկայ է ելույթ ունենում, ապագայ է ելույթ ունենում։ Հա, ապագա կա Սերգեյ Բագրատյանի համար։ Իմ ջան, պարոն Բագրատյան, Նիկոլ Փաշինյանից SMS չեք ստացել, որովհետև դուք այսօր այ Հա, լավ, լռություն։ Լռություն դա։ Շատերից եք SMS ստացել, որովհետև դուք այսօր բացահայտեցիք այս իշխանության եւ Նիկոլ Փաշինյանի ծրագիրը եկեղեցու դեմ։ Դուք բացահայտեցիք թիրախներով այս 7 տարիներին դատարան, սահմանադրական դատարան, բանակ, ազատամարտ, Արցախ, հատիկ, հատիկ այդ զոհաբերումների շարքը։ Ասում եք եկեղեցին ուղղակի այդ հերթի մեջ ավելի հետ էր, առաջ ընկավ։ Ինչի առաջ ընկավ։ Կարող է Շվեյցարիայում արցախայության իրավունքների, հուշարձանների ոչնչացման համաժողով էր կազմակերպել, Թուրքիայի, Ադրբեջանի դուրը չեկավ, դրա համար առաջ ընկավ։ Դահլիճում լռություն։ Պարոն Բագրատյան։ Ի դեպ, շատ չեմ ուզում այս թեմային անդրադառնալ, բայց մի բառ ասեմ։ Հնչեց օրերս Պաշտպանության հանձնաժողովի նիստում, երբ որ ազգային անվտանգության ծառայության արդեն նախկին տնօրեն Արմեն Աբազյանին ասեցի որպես անվտանգության պատասխանատու, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է կուսակրոնությունը անվտանգության հարց է, գնահատում ես այդպես։ Պատասխանը շատ կարճ էր։ Այդ ճղճիմ թեմային չեմ ուզում անդրադառնամ։ Ու այդ օրը շատերիս համար պարզ էր, որ շուտով Արմեն Աբազյանը դառնալու է նախկին։ Սիրելի հայրենակից, այս 7 տարվա մեջ իրարահաջորդ ԱԱՑ պետեր փոխելու ժամանակ արագ-արագ փոխվում էին։ Որևէ անգամ բացատրություն տվել է ամենաթափանցիկ աշխատողը, թե ինչի կատարվեց դա։ Տվել է պատերազմի ժամանակ Քյարամյանի հանելու պատասխան բացատրություն եղել է, Համբարձումյանի ու այսպես շարունակում բազմաթիվ առանցքային ուժային կառույցներ։ Հիմա ուժայինի մասին, բյուջե։ Այո, բյուջեն շատ մանրամասն պաշտպանության հանձնաժողովում քննարկել ենք։ Լավին ասել ենք լավ, վատին ասել ենք վատ։ Մտածում էի ոստիկանությանն անդրադառնամ, հետո զինված ուժերին, բայց զինված ուժերը շատ ավելի թանկ են։ Թվերը բան են, խոսուն են, այսքան, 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 բայց նաև մի հարց է միջալոց ասեմ, որ շատ էլ գաղտնիքներ չեմ կարող բացել, բայց նաև հարց եմ տալիս, այդ թվերի մեջ այսօր բանակում ծառայող պայմանագրայինը, զինվորի ծնողը կարող է հաստատել, այդ թվերը քանի կոպեկի արժեք ունեն, եթե մարտական հերթապահություն 2-2.5 ամիս ստիպված են լինում մարտական հերթապահության գնալ։ Գնացել ենք զորամաս, կորպուսի հրամանատարի տեղակալն ատեստացիան, հանձնել է, ասում է, փողը շատ է, գովում, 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 լսի ասեմ, ես քո մոտ չեմ եկել ընդդիմադիր պատգամավոր, ես եկել եմ հայ մարդ որպես պատգամավոր, հելանք պոստեր, մեկ էլ հարց ու փորձի ժամանակ, երբ որ ասեցին տղեկը, որ 2.5 ամիս այդ պոստում են մնալու, այդ կորպուսի հրամանատարի տեղակալը աչքերը կախեց։ Հասկանում եմ մարդուժի խնդիր կա։ Հենց դա է, որ խոսում ենք աշխատավարձի հարցով։ Հենց դա է, որ խոսում ենք բազային աշխատավարձի հարցով։ Հենց դա է, որ ասում ենք, այս քանի օրը Հայկ Սարգսյանի նախագիծը, որ բանակը պետք է գրավիչ դառնա, նաև գրավիչ դառնա հոգեբանորեն, բարոյապես և նաև աշխատավարձով։ Ոչ թե այս իշխանությունը սարքի այդ աշխատավարձի ցուցանակը ատեստացիա։ Սիրելի հայրենակից, քեզ թվեր են հրապարակում, 400,000 ստանում են։ Պարզեմ ինչ է կատարվում։ Շտաբային ծառայողները, հրամանատարական բարձրագույն կազմը, որ շատ ավելի ազատ է, հանձնում է այդ ատեստացիաները, շատ հաճախ նաև բարձրագույն հրամանատարական կազմի ատեստացիան ինքնաբերաբար է լինում։ Իսկ մարտական հերթապահություն իրականացնողը, որը ժամանակ չունի, որը անքուն է, որը հոգնած է, որը այո դժվարություն ունի, չի կարողանում հանձնել։ Եվ էլի այն բեռը, որը մնում է այդ հազարավորների վրա, որ հայրենիքի սահմանը պաշտպանում են ամենադժվար պայմաններում, էլի ատեստացիա չեն անցնում։ Էլի ատեստացիա չեն անցնում, սիրելի հայրենակից, ատեստացիան այսօր բանակում ամենախայտառակ ջրբաժանն է։ Այս իշխանությունը ոնց որ ջրբաժան է գտել տարբեր հարցերում, բանակում պատկերացրեք, մարտական հերթապահության մեկի աշխատավարձը բարձր է, մեկինը ցածր է։ Ես խոսում եմ հազարավոր զինվորականների անունից։ Նայեք, բազմաթիվ մասնագիտությունների տեր զինվորականներ, վարորդ դիցուք, որը նույն 22 թվի սեպտեմբերյան դեպքերի ժամանակ հացն էր հասցնում Վարդենիսի դիրքեր։ Մարդը 20-22 տարի վարորդ աշխատել, հա, փորը մեծ է, բայց այն խիզախ վարորդն է, որ այդ մարտական գործողություններին բարձրացել է սար, ատեստացիա չի անցնում։ Կողքի կոմպյուտերշիկը անցնում է, ինքը չի անցնում։ Շատ հաճախ բժիշկ, լավ, ռազմական բժիշկ է, որը այո, կարող է տուռնիկի վրա չանի, բայց իր այդ լանցետ կոչվածը ոսկե ձեռքերով է անում, չի անցնում ատեստացիա։ Ես օդի մեջ չեմ ասում, աչքիս առաջ ամեն օրինակը գալիս է մարդը, կոնկրետ մարդը, որ այսօր Հայաստանի զինված ուժերում է։ Ասում են, փայլուն կատարվել է բանակի կատարողականը, հա, կատարվել է։ Գաղտնիք չի, չէ, պարոն Քոչարյան, տեղեկացնեմ, Բրուտյան Կարենը, որը զեկուցում էր, տեղեկացրեց, որ այս տարի վերջապես հանդերձանքի հարցը լուծվել է։ Ոնց է լուծվել։ Մի քանի հազար ձեռք հանդերձանք կհասնի։ Մեր բանակի թիվը գիտեք, որ շատ ավելի շատ է, բայց քանի տարի անցավ, ինչքան եղավ խոստում։ Ոստիկանության մասին դե դժվար է։ Արփինե Սարգսյանին հարցնում եմ, ո՞ւր է Արամ Հովհաննիսյանը, երբ որ ներկայացնում է նոր ոստիկանապետին, չի կարողանում պատասխանել։ Չի կարողանում պատասխանել, ինչու փոխեցին ոստիկանապետին։ Իհարկե Արամ Հովհաննիսյանը եկավ շարքին ավելանալու այն բոլորը, որը ծառայում էին SMS-ներին։ Արգիշտի Քյարամյան, Սասուն Խաչատրյան, Սարգիս Հովհաննիսյան ու բոլորը։ Իրականում օրերս տեղի ունեցած դեպքը ամբողջ բյուջեի կատարողականը ոստիկանության պարզեց, որ շարունակում է մնալ ոստիկանությունում ուժային հստակ ստրուկտուրաներ, կարմիր, սև բերետավորներ, որոնց ուշքն ու միտքը ծառայությունը չէ, օրենքը չէ, սահմանադրությունը չէ, նրանք պարտավոր են կատարել լոկ վերադասի հրամանը։ Ազգային գվարդիային ասում, նախարարն ասում աշնանը արդեն կավարտեն։ Այդ ազգային գվարդիայի հիմքը լրագրողներն էստեղ են։ Մերի Մանուկյանին ծեծող ոստիկանների նման կարմիր ու սև բերետավորներ են, որոնք իշխանության հենքն են։ Դրա համար ինչքան է կռիվ արեցինք նախարարի հետ, չստացվեց, որ ոստիկանության գվարդիայի պարտականությունների մեջ մտցնեն հայրենիքի պաշտպանությունը, ինչպես ներքին զորքերում է, որպեսզի այդ ոստիկանական գվարդիա գնացողը իմանա, իր տեղը մենակ Երևանի ասֆալտին էր, որոնցից հազարները, երեկ դուք պետք է տեսնեք, պատգամավորներ, Սամվել Կարապետյանի մինչև բերման ենթարկելը ապշել կարելի էր։ Ազատության պողոտան Լամբադայից մինչև Բաբայան ավտոբուսներով շրջաններից եկած խեղճու կրակ ոստիկաններ են, քնած էին ավտոբուսներում։ Ամբողջ Զեյթունի հանրակացարաններով մինչև Ուլնեցի ավտոբուսներով քնած ոստիկաններ էին։ Ամբողջ Ազատության պողոտան ներքևից մինչև Բաբայան փողոց օպերների մեքենաներն էին։ Սա է ոստիկանությունը։ Շնորհակալ եմ։